Աստծուն պաշտելու ամենակատարյալ եւ միակ ու հավիտենական ճանապարհը սիրո ճանապարհն է։ Սերը գործողության մեջ։ Եթե մենք հիմա այստեղ նստած ենք, խոսում ենք, ծրագրում ենք, տարեկան, եկեղեցական, տեսիլքներ, ծառայություններ, տեսլականներ ունենք վաղվա, հաջորդ տարիների համար, բայց իրար սիրելու դժվարություն ունենք, ինչ ենք անում։ Ինչ ենք անում։ Ում ենք ուրախացնում, ում համար ենք ծառայում, ում համար ենք եկեղեցի կոչվում։ Եկեք վերանայենք մեր հարաբերությունները այսօր, որովհետև այս նյութերը խորությամբ պիտի ուսումնասիրենք, բայց հիմքը սիրո ճանապարհն է։ Եթե սիրո ճանապարհը հստակ, սահուն, հաստատուն չէ մեր հավաքական կյանքից ներս, խոսել առաքելության մասին, խոսել ծառայությունների մասին, խոսել մեծ գործերի մասին, խոսել շնորհների, տաղանդների, պարգևների մասին,